Հարգելի հայրենակիցներ, սիրելի երևանցիներ, ես այժմ գտնվում եմ մայրաքաղաքի հաղթանակի զբոսայգում Մայր Հայաստան արձանի դիմաց։ Այն շատ սիրելի և խորհրդանշական վայր է Երևանի բնակիչների և ամբողջ հայության համար։ Հենց այդ պատճառով էլ որոշել եմ ասելիքս ներկայացնել այստեղից։ Մեզ համար անընդունելի է Նիկոլ Փաշինյանի վարած ոչ լեգիտիմ քաղաքականությունը, որը սպառնալիք է Հայաստանի ու Արցախի անվտանգությանը։ Մենք չենք ընդունում Արցախն Ադրբեջանի կազմում և ուզում ենք կանխել Հայաստանի գահավիժումը։ Համոզված եմ, որ անվտանգ և զարգացող երկիր կառուցելու հնարավորություն ունենք։ Մայր Հայաստան շարժումը որոշել է մասնակցել Երևանի ավականու ընտրությանը, որը մենք դիտարկում ենք որպես ամբողջական իշխանափոխության և երկիրն այս վիճակից դուրս բերելու հնարավորություն։ Այս հարցում ձեր աջակցության կարիքն ունենք։ Միացիր Մայր Հայաստանին, միացիր, որ փոխենք։